Кілька вави є в місцеві, бо кініст крахантун кавачаві інхна ржеков. Веце галюр драмов. Եթե ցանկացողներ կլինեն, կընտրեն։ Հայոց ցեղասպանությունը, գիտեք, 100 ամյակն է հիմա գալիս եւ բացարձակ միակողմանի դրսևորում ունի։ Իբր թե հայոց ցեղասպանությունը կազմակերպել իրագործել է Թուրքիա։ Բայց ես ապացուցում եմ, որ այս ցեղասպանությունը նախ ցեղասպանությունն համարում ես 1894-ից Սուլտան Համեդի սկսած մինչև 1949 թիվը իմ ածես կբացատրեմ եւ այդ ընթացքում 3 միլիոն մարդ է կոտորվել։ Այդ 3 միլիոնից 1.5 միլիոնը կոտորել է ռուսական կայսրությունը։ Ապացուցում եմ դա։ 1891 թվականին ռուսական պետությունը հայտարարությամբ հանդես եկավ, որ մենք պետք է, այսպես է կոչում այդ որոշումը, Հայաստանի, ուրեմն հայ եկեղեցու եւ հայ ժողովրդի մասին, այդպես է գրած։ Եվ այնտեղ նշված է, որ հայ եկեղեցականներին պետք է ուղարկել աքսորը։ Իսկ հայ տարրը պետք է, այսպես է գրված է, պետք է ձուլել, այսպես է գրված է, ձուլել ռուսական, դեռ չի գրած ռուս, բայց մեծամասնությանը։ Այստեղից սկսում է մեր ցեղասպանության խնդիրը։ 1894 թվականին Սուլտան Համիդը սկսեց այդ գործը, իսկ 1896 թվին մեր բոլոր լուրջ պատմաբանները, օրինակ Լեոն եւ մյուսները, հայտարարում են, գրում են, ապացուցում են, որ դա Ռուսաստանի հետ միասին են արել։ 1896 թվին Գոլիցինը Կովկասի կառավարչապետ, այսինքն դա նույն պետությունն էր, հայտարարեց եւ գրեց, ասեց, որ ես պետք է հասնեմ այն բանին, մենք որպեսի Հայաստան, միայն մեկ հայ մնա, նաև դնենք ինչ որ թանգարանը, որպեսի ինչ որ ժամանակի բան է, պատկերացնում եմ ցարական կառավարության պետք է բան է ասում, ու երբ է ասում, 96 թվին, երբ որ թուրքերը կոտորում էին հայերին, ուրեմն այդ ժամանակ այնպիսի սոսկալի ահավոր մի բան կատարեց Ռուսաստանը, ուրեմն Խարիմյան հայրիկը ուզեցավ, որ այդ ովքեր որ զոհվել են, դրանց հոգեհանգիստը կատարի այդ 94-ից 96 թվականներին։ Թույլ չտվեցին դա անել, պատկերացնու՞մ եք ինչ հայտարարություն։ Ուրեմն 1903 թվականին հայտարարվեց, որ մեր հայկական եկեղեցիները պետք է ենթարկվեն պետությանը, այսինքն հայոց եկեղեցին աշխարհի ամենա ինքնավար եկեղեցին է դիմջանում, ասեմ ձեզ։ Ուրեմն նրանք պահանջեցին, որպեսզի փակել բոլոր դպրոցները եւ եկեղեցապատկան հողերը լիովին վերցրեցին իրաց ձեռքը։ Այսպիսի բան չէր տեսել ընդհանրապես հայոց եկեղեցին, հայ ժողովուրդը, բայց հայ ժողովուրդը դուրս եկավ Խրիմյան հայերի գլխավորությամբ, որին շատ օգտագործեց նաեւ դաշնակցությունը ժամանակ, եւ ամբողջ հայությունը ամբողջ աշխարհով մեկ դուրս եկավ ոտքի եւ կարողացավ առաջին անգամ ռուսական կայսրության պատմության մեջ ռուս ցարը, որին հիմա սրբացրել են Նիկոլայ II, ռուս եկեղեցին սրբերի դասն է, նա փաստորեն ետ վերցրեց, ստիպած ետ վերցրեց այդ հրաման, այսինքն եկեղեցապատկան հողերի գրավումը եւ հայոց դպրոցների փակելու այդ հրամանը ետ վերցրեց։ Փաստորեն մենք Խրիմյան հայրիկի գլխավորությամբ հաղթանակեց հայ ժողովուրդը, չի բան չէր տեսել։ Հիմա գալիս ենք 1914-15 թվականները, որ սկսվում է Եղևանը։ Նախ ինչպես ինչ կատարվեց, այս մասին ևս շատ քիչ մարդիկ են խոսում։ Ուրեմն ռուսական կայսրությունը իր դրածոների միջոցով, որոնցից մի քանիսը ուրեմն դաշնակցության բյուրոյում էին, ասացին, որ մենք եթե ուզում ենք որպեսի Արևմտա Հայաստանը, Թուրք Հայաստանը կոչում, այդպես էր գրած, ազատվենք, ուրեմն պետք է օգնենք մեզ, այսինքն հայերը պետք է կազմեն ջոկատներ եւ այդ ջոկատներով կռվեն թուրքերի դեմ, որպեսզի ազատենք։ Շատ լավ, ու սկսեցին կազմեցին մոտ առավես 6-7 ջոկատ, մեր առաջի ջոկատ ամենահզոր ջոկատը Անդրանիկինն էր, 1000 հոգի, այնտեղ քերին նաեւ մասնակցում էր Նժդեհը եւ մյուսները։ Մի խոսով այդ ջոկատները փաստորեն ինչ էին կատարում։
ըստ էության սա պետք է իմանալ։ Այդ պատերազմին առաջին աշխարհապարտին Ռուսաստանը խայտառակ պարտություն կրեց արևմտյան ճակատում։ Բայց նա հաղթեց միայն արևելյան ճակատում, ռուս-թուրքական ճակատում, որտեղ ամբողջ ժողովուրդը, հայ ժողովուրդը Թուրքայաստանի լրիվ կողմ էր ռուսական զորքին, որտեղ գիտեր, որ մեր ջոկատներն են գալիս, առաջինը եկ են գալիս։ Եվ պաստորեն ուրիշ երկրներում, երբ որ դու գնում ես, որևէ երկիր գրավում ես, այդ երկրի ժողովուրդը սկսում է ինքնապաշտպանություն, սկսում է ինչ-որ պարտիզանական բաներ գրավել, բայց այս անգամ պարտիզանական գործեր արեց հայ ժողովուրդը դիտեմս պաստորեն ըստ երկության Թուրքիայի։ Եվ ռուսական կայսրությունը ամեն ինչ արեց, որպեսի կերչ նահանջներ, հայրին թույլ չտա ինքնապաշտպանվել, և թույլ տա, որպեսի թուրքերը կոտորեն, ինչի համար, որպեսի ջղայնանան հայերը, չգիտեմ ինչեր անեն և օգնեն իրեն։ Եվ իր ջանքերով կարողացավ փաստորեն թուրքական այդ իշխանությունները հիմնավորել իրենց այդ բռնությունները, այդ ջարդերը։ Երկրորդը, որ ըստ էության կարևոր է, կարևոր է համարում ես, երկրորդ իրողությունն այն է, որ երբ որ հիմա ես ասում եմ, որ հայկական կամավորական ջոկատներ ստեղծելը մեծագույն սխալ էր, հայ ժողովրդի դեմ մեծ աղետ էր, սա դուք կուզե ասեք, ինչպես կարելի է դա ասել, բայց այդ մասին ասել են մեր բոլոր մեծերը։ Դաշնակցության ամենախոշոր երևույթները, որոնք մնացել են հայոց պատմության մեջ։ Ռոստոմ, ով կմտածեր, Ռոստոմը դաշնակցության հիմնադիրն էր, նա դեմ էր դրանք։ Արամ Մանուկյան, հայ ժողովրդի մեծագույն մեծ երևույթներից մեկը, Նիկոլ Թումա, մի խոսքով, բոլոր հզոր անձինք նաև հոգևորականներ, նաև ուրիշ կուսակցությունների ղեկավարներ անձեր, որոնք ասում էին, որ պետք չի այդպեսի բան անել, չի կարելի, պատկերացրեք, որ դույն բանը Թուրքիան հետ Ռուսաստանում, ռուսական հայրը անել, ինչ կլինի, մի խոսքով, փաստորեն սա ամենամեծ հարվածն էր մեր ինքնապաշտպանությանը։ Եվ ոչ միայն նրանք թույլ չէին տալիս, որպեսզի հայերը ինքնապաշտպանվեն, այլև փախնում էին։ Եվ երրորդ, չորրորդ բանը, որ ես ունեմ ասել, որ մեր պատմագիտության մեջ չկա։ Հայոց անկախ պետականության հիմնադրումը մենք կապում ենք 1918 թվականի մայիսի 28-ին, բոլորս գիտեք այդպես է։ Բայց Հայոց անկախ պետականությունը հիմնել է Արամ Մանուկյանը 1915 թվականին, բանում։ Արամ Մանուկյանը ստեղծեց Հայոց անկախ պետականությունը 28 օր ռուս թուրքական ուժերի դեմ կռվելով նա պահպանեց, և 1.5 ամիս Հայաստանը բանի վասպլականի անկախ հանրապետությունը գոյություն ուղղատրեց, 1.5 ամիս, եթե մենք վերցնենք դա 28 օր տևած ինքնապաշտպանության հետ միասին, իշխան է մտածած 2.5 ամիս Հայաստանը անկախ պետականություն է ունեցել, և դա քանդուքալափարեց վերացրած ռուսական կայսրությունը։ Ամեն ինչ արեցին, որպեսզի վերացնեն այդ պետությունը։ Ցեղասպանության նոր փուլը սկսեց 1921 թվականի, 20 թվականի դեկտեմբերի 2-ին, երբ որ թուրք բոլշևիկյան ուժերը մտան Հայաստան և վերացրեցին Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա գիտեք ինչ, 1918 թվականի, 20 թվականի, մայիսի 28-ի համար նույնպես եզակի մենք ճշմարտություններ գիտենք, որ ոչ մի գրքում չի նշված։ Մենք ինչ ենք գրում, բոլորս գիտենք հիմա, որ 1918 թվականի մայիսի 28-ին Հալակիլիսայում, ուրեմն Պաշաբարանում, այո, մերոնք հաղթեցին թուրքերին և վերականգնեցին մեր անկախությունը, դա ճիշտ է։ Բայց դա պետք է նշել հետևյալը, 1920 թվականի, 18 թվականի, այդ նույն թվականի, մարտի 3-ին թուրքերը բոլշևիկների հետ և Գերմանիայի հետ պայմանագիր կնգեցին, այդ Բրեստ-Լիտովսկի պայմանագիրն էր, որը ուներ մի գաղտնի հավելված, կոչում էր հայ ներողություն, ռուս-թուրքական պայմանագիր։ Այստեղ նշված էր, որ Ռուսաստանը 18 թվականի
մայ մարտի 10-ը ոչ մարտի 10-ը 18 թվականի մարտի 3-ի մասին է խոսքը այստեղ նշված որ Ռուսաստանը պարտավորվում է Թուրքիային զինել գրածը որպեսզի Թուրքիան երկու շաբաթվա ընթացքում նաև շաբաթը գրված երկու շաբաթվա ընթացքում գրավի Ղարսը Արդահանը եւ միջև Բաքու այսինքն զորքեր էր տալիս Եվ 1918 թվականի մայիսի 28-ին, երբ որ մենք կռվում էինք թուրքերի դեմ, մենք կռվում էինք ռուս թուրքո-բոլշևիզմի ասում նշել, թուրքո-բոլշևիզմի դեմ, որտեղ այդ գաղափարով էին նրանք գնում, այդ պայմանագրով էին կռվում, մենք կռվում էինք այդ երկու հզոր պետության դեմ եւ մենք հաղթել ենք այդ երկու պետության դեմ։ Նույնն ենք արել նաեւ 1988 թվականից 1994 թվականին Արցախյան պատերազմում։ Մենք կռվել ենք ոչ թե Թուրքի ադրբեջանի դեմ ոչ միայն այլ մենք կռվել ենք թուրքո բոլշևիզմի դեմ այսինքն սովետական ռուսաստանի եւ ադրբեջանի դեմ երկուսի դեմ ենք կռվել եւ ջարդել ենք այդ երկու պետությունների հաստատ սա է իմաստը սա է իմ ուժը